Պաշադուն ուզում եմ ձեզ հետ զրուցել ներկա իրավիճակի մասին։ Հա, երեք միջադեպ է տեղ ունեցել հայերի եւ ադրբեջանցիների միջեւ։ Խնդրեմ, կասեք, ինչ է եղել, կպատմեք ու հիմա ինչ վիճակ է։ Հիմա սպայն խախան, դա նորմալ է, որից էլ զարտարոս բան չկա, ամեն մեկ իր գործերով զբաղվում։ Շապատորներ դե խոթունձ են անելու, ձեզ տղաները 30 տարի այդ տարածքները մշակում են, իրանք 90-ական թվականներից հետո ծնված տղաներ են, առաջին պատերազմից հետո են ծնվում։ Դե շփոթվել են մի քիչ, մի քանի հարկ խորացել են այդ տարածքը, փողերը հնձելու ժամանակ հակառակորդից 10 զինծառայողը ապիկացել են, ներս կանգնացրել են աշխատանքները, ներ մեկ երկու տրակտոր ա եղել, մի երեք հատ մի ա տղաներն են եղել ինքան։ Փորձել են տանեն հետները։ Իսկ ինչպես է կանխվել, ինչպես է հաջողվել, որ չեն կարողացել իրացնել նպատակը։ Տղաներից մեկի մոտ գրանատ ա եղել, կալցիում քաշել ա, ասել ա կպայթեցնեմ սաղիկին հետ միասին, եթե մեկն ու մեկը չշարժվել տեղները կանգնենք, միջը մարդ իրար չեն եկել, դե այդպես այնքան սպասել եմ, մի 15-20 րոպեում կատով հասել եմ, դե ես մենք գյուղը միջոցառում ա, դե ես արագ զանգել եմ ռուսների սահմանապազորքի հրամանատարին, խաղապազորքերի հրամանատարին, մեր բառաճի բանակային կորպուսի հրամանատարին, Սյունիքի մարզպետին, մարդկանց հավաքել են, գնացել են դե գյուղի երիտասարդությունը ամբողջությամբ թափել միանգամից, նաեւ չի որ ասենք խեղճացել են կամ ես իմինչ եղել, որ ես մի պատ չպայի մեր տղաներին, դե սաղին սատկացնեն, նաեւ ծրա որ այդ լուրջ միջադեպերից խուսափելու համար մի կերպ է մեր գյուղի տղաներին, ջահելներին հետ քաշել, մի կերպ։ Նոր որ սկսել ենք բանակցել, այդ բանակցությունների արդյունքում տեխնիկան հետ ա եկել, որի մասին նորից տեղյակ եմ պահել առաջի բանակային կորպուսի հրամանատարին, մարզպետին եւ այլ եւ այլ նորմալ ա, նման չկա։ Տղաների հետ ամեն ինչ կարգին է։ Ահա այդ տղաների հետ ինչ կարա լինի, սարի նման տղաները լուրջ արժեք են այս պետության համար, այդ տղաները լուրջ։ Նորմալ է, նորմալ է, նորմալ է, բան չկա, անհոգ եղեք, տենանք էլի ես ինչ կլինի, երևի մեկ էլ աստծո կողմից սա ենք ժառանգություն ստացել, չգիտեմ։